said, please introduce myself, because I don't look Armenian. My last name is Chan, C-H-A-N. I dropped the Y somewhere between Armenia and China. So really welcome here. Synopsys is I've been at Synopsys 30 years, but we're celebrating 15 years in Armenia, one of our largest and most important arms. That all of you are here because I know that we have a big future in Armenia and it's very assured. So I'm going to get off the stage. I will also say that I'll sit in the back because Yervan said we will be speaking Armenian. Okay, I will say a translation over there. So so please enjoy. And here's Yervan. And we're very, very honored to have you. We have to the Velvet Revolution and he promised to come and visit us. And now the promise is fulfilled, even though it's a short one, Thank you, Mr. Zoya, for organizing this event, and which we call the Silicon Valley, or California. Եվ այսօր պետք է մեկնենք արդեն Նյու Յորք, ՀՄԿ-ի գլխավոր ասամբլեայի մասնակցելու. Ասեմ, որ այս Կալիֆոռնիա շատ տպավորիչ ստացվեց և շատ արդյունավետ. Երեք մենք Լոս Անջելեսում շատ կարևոր միջոցառում ունեցանք, ըստեյության հանդիպում, հավաք, հանրահավաք, այսօր Սիլիկոնյան հովտում հանրահավաք, ինչ ասում եմ, վերջում հանրահավաք հաստացում, հանդիպումներ ունեցանք և այս հանդիպումը ինչի մասին է այս ամենը և ինչով է պայմանավորված մեր հետաքրքրությունը առանձնապես, առանձնահատուկ սիլիկոնային հովտով, իհարկե մենք տեխնոլոգիական ոլորտը հայտարարել ենք առաջնահերթություն մեր կառավարության համար, նաև զուգահեռ ունենալով տուրիզմը, արդյունաբերությունը, ինտենսիվ կամ արդյունաբերական գյուղատնտեսությունը, ընդհանուր առմամբ սա կապված է Հայաստանի ապագայի մեր տեսլականի հետ, որովհետև մենք կարծում ենք, որ Հայաստանը պիտի լինի բարձր որակավորման աշխատուժ ունեցող երկիր և Հայաստանը չպիտի լինի ցածր որակավորման աշխատուժի երկիր. Եթե կոպիտ ասեմ, շատ կտրուկ ասեմ մեր լավագույն պատկերացումների մեջ, Հայաստանյան աշխատուժը, հայաստանցիները սևագործ աշխատանք անելու աշխատուշ չպետք ա լինեն, իսկ համար կա մի կարևոր նախապայման, ամենակարևոր նախապայման այդ բնականաբար կրթությունն է, և մենք ընդհանրապես Հայաստանում շատ է խոսվում և անկախությունից ու իվեր շատ է խոսվել լավ ապրելու բառաձևի մասին, ինչ-որ ժամանակ համարվել է, որ լավ ապրելու համար պետք է լինել օլիգարխ կամ կապ ունենալ որևէ օլիգարխի հետ, մի ինչ-որ շրջանակում եղել է, որ լավ ապրելու բանաձևը կոռուպցիան է, մի ինչ-որ ժամանակ այլ բանաձևեր, մենք հիմա ուզում ենք մեր հիմնական ուղերձը հետևյալն է, որ լավ ապրելու բանաձևը կրթությունն է, լավ ապրելու բանաձևը այն կրթությունն է, որ մասնագիտական հմտություններ է տալիս մեր քաղաքացիներին, և իհարկե կրթության ոլորտի բարեփոխումները մեզ համար ամենակարևոր և առաջնահերթ նշանակությունն ունեն։ Քիչ առաջ մենք խոսում ենք ավելի նեղ կազմով, վերջերս ես Ստեփանակերտում հրապարակեցի մինչև 2050 թվականի ռազմավարության նախագիծը, և այնտեղ կա միտող, որտեղ ասում եմ, որ մեր ռազմավարական նպատակներից մեկը կրթությունը ազգային գործելակերպ դարձնելն է, հանրային գործելակերպ դարձնելը, ինչը մեզ համար նշանակում է, որ կրթությունը, կրթական պրոցեսը պետք է սկսվի 3 տարեկանից Հայաստանի Հանրապետությունում, ինչը նշանակում է, որ մենք երկրում 3 տարեկան բոլոր երեխաները պետք է հասանելիություն ունենան նախակրթարաններին, և կրթական պրոցեսը երբեք չպետք է ավարտվի, այսինքն նույնիսկ համալսարան ավարտելուց, նույնիսկ ասենք արդեն հաջող աշխատանքային կարիերա ունենալու պարագայում կրթության պրոցեսը պետք է չավարտվի, և մեր հաջորդ պատկերացումը այն է, ինչի մասի ես մի քանի անգամ խոսել եմ, որ յուրաքանչյուր մարդ Հայաստանի Հանրապետությունում սկսած
տաքսու վարորդից մինչև վարչապետ, ամեն հաջորդ օրը պիտի մի փոքր թե դուզ ավելի բարձր կրթական ցենզ ունենա, կրթական մակարդակ ունենա, քան նախորդ օրը, և ընդհանրապես ես ամեն ինչ ինձ համար առաջին հերթին կրթական գործընթաց է, որովհետև հիմա ամեն այցը, ես օրինակ ամեն աշխատանքային կամ պաշտոնական այց, այսօրվա այցն էլ առաջին, եթե ոչ առաջին հերթին կարևորագույն նպատակներից մեկն այն է, որ մենք նոր ինֆորմացիա ենք ստանում, նոր գիտելիքներ ենք ձեռբերում և այդ գիտելիքները կարողանալ օգտագործել մեր հետագա աշխատանքներում։ Իհարկե ասելով, որ Հայաստանում տեխնոլոգիական ոլորտը առաջնահերթություն է, սա քաղաքական արձանագրումն է, շատ կարևոր է, թե մենք գործնականում ինչ ենք անում դա իրականություն դարձնելու համար և Հայաստանը տեխնոլոգիական ոլորտի համար գրավիչ դարձնելու համար։ Շատ կարևոր փոփոխություն է տեղի ունեցել Հայաստանի հարկային օրենսգրքում, որը իհարկե շատ մեծ բանավեճերի տեղիք տվեց, բայց ես ուրախ եմ արձանագրել, որ 2020 թվականի հունվարի 1-ից մենք ունենանք 23% համահարթ եկամտային հարկ, և ամեն տարի այդ եկամտային հարկը առաջիկա 4 տարիների ընթացքում կնվազի 0.5%-ով, և արդյունքում 4 կամ 5 տարի հետո մենք ունենանք 20% համահարթ եկամտահարկ, ինչ կապ ունի սա տեխնոլոգիական ոլորտի համար։ Մենք հիմա ունեինք 3 հարկանի, այսպես ասած, եկամտային հարկ, մինչև 200,000 դրամ աշխատավարձները հարկում էին 23% հարկով եկամտային, մինչև 2,000,000 աշխատավարձները հարկում էին 27% եկամտային հարկով, և 2,000,000 դրամից ավել աշխատավարձները հարկում էին 36%-ով։ Հիմա, երբ որ հասկանալի է, որ 23-ից բարձր հարկվող ամենահիշարժան ոլորտներից մեկը տեխնոլոգիական IT ոլորտն է, որովհետև այդտեղ աշխատավարձները 500,000 դրամ և ավելի բարձր է, սա նշանակում է, որ մենք այդ ոլորտի համար եկամտային հարկը, եթե վերին առաստաղից հաշվարկենք, 13%-ով նվազեցնում ենք, և առաջկայում ավելի շատ 16%-ով կնվազեցնենք, ինչը հույս ունենք, որ ներդրողների համար ավելի գրավիչ կլինի միջավայրը Հայաստանում IT ոլորտի աշխատատեղ ստեղծելու առումով։ Հաջորդը, գիտեք, որ մեր երկրում ստեղծվել է ստարտափերի մասին օրենսդրությունը և փոփոխությունների ենթարկվել, այդ օրենսդրության համաձայն Հայաստանում հիմնադրված նոր գրանցված տեխնոլոգիական ընկերությունները մինչև 2030 թիվը ազատված կլինեն հարկերից, ճիշտ է պարոն Արշակյան, մինչև 2030 թիվը… 2023 տներիք մի քիչ երկար ասցրեք, մինչև… Այսպես ասենք, առայժմ մինչև 2023 թվականը ազատված կլինեն հարկերից, և այդ ընթացքում իրենք արդեն եկամտային հարկը աշխատողների համար վճարեն 10%։ Այսինքն այս պարագայում բացի ընդհանուր իջեցումից եկամտային հարկի ևս 13% նվազեցում ունենք, և մենք հույս ունենք, որ սա նաև ստարտափերին, մենք ասում ենք ստարտափերի մասին օրենսդրություն, որ ստարտափերի համար մեր երկիրը առավել գրավիչ կդարձնի։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել հետևյալը, կարծում եմ շատ կարևոր է արձանագրել, թե հիմա մեր երկրում ինչ տնտեսական վիճակ է։ Ես կարծում եմ և տվյալները դա ցույց են տալիս, որ մեր երկրի տնտեսությունը թափ է հավաքում, և դա ցույց է տալիս նաև այս տարվա մեր տնտեսական աճի մասին կանխատեսումները, որը անընդհատ ավելի բարելավում է։ Վերջին ամենաթարմ տվյալով կենտրոնական բանկը Հայաստանի 2019 թվականի տնտեսական աճի կանխատեսումը բարձրացրել է դարձնելով 6.9-ից 7.2%, և այս հենքի վրա ընդհանրապես մեր նպատակն է հասնել տնտեսական աճի առնվազն 8-9% և անցում կատարել տնտեսական աճի երկնիշ զարգացման,
բայց դրա համար հարկավոր է իհարկե որ այսօրվա երեկվա մեր ուղերձները որոշակի ըմբռնում ստանան, հատկապես Սփյուռքի, հատկապես հայության շրջանում, և ես հույս ունեմ, որ այդպես էլ կլինի։ Տնտեսական առումով այլ կարգի փոփոխություններ են եղել, ես ուզում եմ ասել, որ օրինակ Արժույթի միջազգային հիմնադրամի նախկինում ընդունված փաստաթղթերի համաձայն, եթե Հայաստանում հարկեր հնա ծուցանիշը տարեկան ավելանա փոխվի 0.3%-ով, Արժույթի միջազգային հիմնադրամի փորձագետները համարել են, որ դա կլինի շատ լավ, շատ դրական զարգացում, բայց մեր հաշվարկներով միայն 2019 թվականին հարկեր հնա ծուցանիշը ավելանալու է 1.3%-ով, այսինքն հնայի արժույթի միջազգային հիմնադրամի ռեկոմենդացիան մենք 3-4 անգամ գերազանցելու ենք։ Այս տարենի մեր հաշվարկներով սվերային տնտեսությունը 3%-ով կկրճատվի։ Մենք գիտենք, որ առաջին եռափսակում բյուջեի եկամտային մասը ավելացրել են, դերակատարել, եկամտները աճել են ավելի ճիշտ մոտ 25%-ով, և այս ավելացումները մեզ հնարավորություն են տվել բարձրացնել զինվորականների աշխատավարձերը, բարձրացնել ուսուցիչների աշխատավարձերը, բավականին բժիշկների աշխատավարձերը բարձրացնել հոկտեմբերի 1-ից հրշեջների և անտառապահների և անտառապետերի աշխատավարձերը, և 2020 թվականի հունվարի 1-ից 10%-ով կավելանան թոշակները։ Եվ մենք այսօր Հայաստանում աննախադեպ ծավալի ճանապարհաշինարարական աշխատանքներ ենք իրականացնում։ Ես երեկ ես հրահավաքի ժամանակ ասացի, որ վերջին անգամ Հայաստանի ճանապարհային ցանցը, այսպես ասած, կարգի է բերվել Քրքրքորյանի լինսի հիմնադրամի միջոցներով, և ուրախ եմ հայտարարել, որ մենք այսօր և մյուս տարի էլ առաջիկա տարիներին ի վիճակի կլինենք պետական բյուջեի հաշվին և միջոցներին իրականացնել առնվազն նույն ծավալի աշխատանք, կամ մոտավորապես, ես հիմա շատ ճշգրիտ չեմ դրել չափել, բայց ընդհանուր առմամբ նույնքան աշխատանք, ինչքան կատարվել է լինսի հիմնադրամի միջոցներով, և ևս մի տվյալ, իհարկե բոլոր տվյալները հրապարակված են, չգիտեմ դուք հասցրել եք հետևեք թե չէ, վերջին 1 տարվա ընթացքում Հայաստանում ի հայտ է եկել 65,000 նոր աշխատատեղ, 65,000 նոր աշխատատեղ, սրանց մի մասը ի հայտ է եկել ստվերի կրճատման արդյունքում, մյուս մասը նոր ստեղծված աշխատատեղերն են, և մեզ համար շատ կարևոր է քաջալերել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, և նրանց համար մի այսպիսի տնտեսական բանաձև դնել, որ մենք ընդհանրապես մեր բոլոր խնդիրները կարող ենք լուծել միայն աշխատանքով, հույսներս դնելով մեր տաղանդի զարգացման, այդ տաղանդի հարկե նախնական փուլում հայտնաբերվան մրորյա։ Եվ ես ուրախ եմ, որ մեր ցուցանիշները ցույց են տալիս, որ Հայաստանի քաղաքացիները, Հայաստանի Հանրությունը ընկալում է այն քաղաքական ուղերձները, որ մենք հղում ենք նրան, և սա շատ կարևոր բան է, որովհետև հավատում եմ, որ տնտեսական հեղափոխության համար ամենակարևոր գործոնը քաղաքական իշխանության, կառավարության և քաղաքացիների միջև իրական երկխոսության ծավալումն է, և այն երկխոսությունը, որը սկսվել է մեր միջև դեռևս հեղափոխության օրերին, և մենք հեղափոխական հարթակ էինք, նաև կառավարություն դառնալով մենք այդ երկխոսությունը էֆեկտիվ ձևով շարունակում ենք, և ես համոզված եմ, որ դա շարունակելու է բերել իր արդյունքները, այն արդյունքները, որոնք այսօր արդեն կան, ես վերջին 5 ամսվա ընթացքում ես ներկայացրել եմ 2 փաստաթղթով, 2 փաստաթուղթեր կոչվում է 100 փաստ նոր Հայաստանի մասին, հետևաբար այսօրվա դրությամբ ես կարող եմ ասել, որ ունենք 200 փաստ նոր Հայաստանի մասին, որ և բոլոր նրանք, ովքեր ուզում են տեսնել կոնկրետ շոշափելի, չափելի, տեսանելի, թե ինչ է փոխվել Հայաստանի Հանրապետությունում, հեղափոխությունից հետո կարող են այդ
երկու փաստաթղթերին ծանոթանալ և կտեսնել այն 200 փոփոխությունները, որ այս ընթացքում Հայաստանում տեղի են ունեցել, և մեր կառավարության գործունեության նպատակն է ամեն ամիս, ամեն երկրափսակ, ամեն տարի հարյուրավոր փոփոխություններ բերել Հայաստանի Հանրապետությունին, Հայաստանի Հանրապետությանը այնպիսի փոփոխություններ, որոնցով մենք բոլորս հպարտ կլինենք. Այսքանը, շնորհակալ եմ և պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերը։ Հիմա մի դայալոգի վերադառնանք և վիդարի դրանք ձեր հարցումները առնելու վարչապետին։ Ուղղակի խնդրում եմ պայմանավորվենք, որ ժամը 7-ին մենք արդեն պետք է գնանք, որովհետև պետք է հասցնենք Նյու Յորքում սկսել մեր աշխատանքները։ Չէ, լավ, ուրեմն արագ-արագ պիտի խոսենք։ Ուղղակի սկսենք, ով հարցում ունի, questions in English as well, okay? If you... Yes, Maria, go ahead. Your voice is good, go ahead. Valley of the Light. So inka yerel a mihat orchard amboch aygi yerel yev mi asen 60 tari arach yev yerfor chi ba bervets inka datsav silikonayin hovit Hayastane jisht Bay Area-ի չափը, ճիշտ մեր չափը, այսինքն էս բանը շատ կարևոր է մեզ համար։ Հիմա երևի հասկանում եք, գերում եմ նրան, որ մեզ բոլորովին հանք պետք չի Հայաստանում, որ սա, որ այս ամեն ինչը, որ հիմա ստեղծվում է Հայաստանում, շատ կարևոր է, և ինչ որ ձևով գիտեմ, որ դուք շատ այսպես դժվար վիճակի մեջ եք, որտեղ եթե մի տարի ու կես առաջ լիներ, ձեզ ավելի հեշտ կլիներ լինել հակահանք, բայց քանի որ դուք հիմա հանք այսինքն ամուսար, հա, դեմ սա ասի, նոր հանք չէ, հանք չի դա հաճոճքն է, ամուսար հակահանք, հա, այսինքն մեզ հանք պետք չի, այո, մեզ հանք պետք չի, այսինքն տարի ու կես առաջ դուք էլ կլինեիք մարդկանց կողքին, բայց հիմա ձեր վիճակը դժվար է, այսինքն բոլորին հասկանալի, այսինքն տարի ու կես առաջ կլինեի մարդկանց կողքին, Եղել են ժամանակներ, որ այս տարածքում Միացյալ Նահանգների տարածքում ոչ մի հանք չի եղել։ Ոչ մի հանք չի եղել։ Իսկ կներեք, նույնիսկ ընտանի կենդանիներ չեն եղել։ Եվ դա եղել է հնդկացիների ժամանակները։ Հետո եկել են մարդիկ, ովքեր առաջին հերթին եկել են հանքի հետևից, առաջին հերթին եկել են ոսկու հետևից։ Եվ եթե հանք արձեք մարդիկ, որոշեին, որ այս տարածքում հանք չի լինի, Սիլիկոն Վալին չէր լինի, չէր լինի, բացառված է, աշխարհում չկա որևէ երկիր, քաղաքակիր, որտեղ չի եղել հանք, չի կարող այդպիսի բան լինել ընդհանրապես, և ուզում եմ ասել, որ քաղաքակրթության, էլի ես վերջերս ասել եմ, քաղաքակրթության ցանկացած դրսևորում հակաէկոլոգիական է, չկա գետ մի քաղաքակրթության։ Էջ, ներողություն, դուք հարցը տվեցիք, էշենքը, հակաէկոլոգիական է, որովհետև ինչպես դուք շատ ճիշտ նշեցիք, կային երջանիկ ժամանակներ, որ այստեղ ծառեր էր, մայում էին ոչխարները շուրջը, հասկանում եք, բայց մենք այս ժամանակ այստեղ չէինք հանդիպում, մենք չէինք հանդիպում այստեղ, և ուզում եմ ասել, որ ինձ համար
Ես ցա չեմ խոսում կոնկրետ պրոյեկտի մասին։ Ես ընդհանրապես հանրացունաբերությունը չեմ սիրում։ Չեմ սիրում։ Բանն էլի շատ բան չեմ սիրում, բայց ուզում եմ ասել, եթե օրինակ այս երկրում առաջնորդվեին այն տրամաբանությամբ, ինչ որ դուք ուզում եք, դուք ասում եք, Միացյալ Նահանգները հիմա կլինի, այստեղ կլինեին բան, այստեղ կլինեին ծառեր, այստեղ կլինեին շուրջը տարբեր կենդանիներ, նույնիսկ վայրի կենդանիներ, ընտանի կենդանի էլ չէր լինի։ Եվ ես միշտ զարմանում եմ մեր ժողովրդի հատկության վրա, որ կարելի է գալ Սիլիկոն բանում, Սիլիկոնային հովտում եզրակացնել, որ մեզ հանք պետք չի, մի երկրում, որը ամբողջ կարգակրթությունը կառուցվել է առաջին երկրին հանքի վրա, հասկանում եք, Ամերիկայի Միացյալ Նահանգների պատմությունը հանքերի պատմությունն է, որտեղ մարդիկ էստեղ եկել են ոսկու տենդյուի հետևից, հետո եկել են պղնձի հետևից, հետո եկել են ածուխի հետևից, հետո եկել են նավթի հետևից, հետո եկել են գազի հետևից, և ձեր եզրակացությունը Միացյալ Նահանգներում էն է պնդումը, որ հանք պետք չի, դուք ասում եք, որ Հայաստանում պետք է լինի ագրարային երկիր, որտեղ միշտ պետք է դաշտերում մայեն ոչխարները, մենք էլ փափախոտ ծառի տակ պետք է նստացի։ Հիմա ես ընդհանուր գաղափարի մասին, իսկ ինչ վերաբերում Մանգոսյանի հանքին, գիտեք Ջորջան, նույն հարցը ունի նույն պատասխանը, մենք միջև վերջ պետք է ազնիվ լինենք այդ հանքի հետ կապված, և հայ հանրության հետ, և միջազգային հանրության հետ։ Սա շատ կարևոր արձանագրում է, և իմ արձանագրումը հետևյալն է, եթե այդ հանքը հնարավոր է շահագործել շահագործող ընկերության հռչակած պարտավորությունների շրջանակում, այսինքն 100%-անոց էկոլոգիապես անվտանգ, դա կշահագործվի, եթե հնարավոր չի, չի շահագործվի, ես ասում եմ միջև վերջ պետք է գնալ ճշմարտության հետևից, բայց էլի եմ ասում, ես բացարձակապես, ես այս քննարկումը, քննարկման այդ ձևը համարում եմ հետընթաց Հայաստանի համար, երբ որ ասում ա, որ գիտեք ինչ, էլի այո, ճիշտ են ասում, ժամանակի մեզ մեկնեց Նայիրիտը փակեցին, Նայիրի ժամանակին մեկնեց ապրողականը փակեցին, ժամանակին մեկ, որի արդյունքում մեր ամբողջ գիտական պոտենցիալը հայտնվեց կոլապսի առաջ, և մենք հիմա ընկել ենք աշխարհ-աշխարհ, ման ենք գալիս, որ մեր գիտության մեջ ներդրում անող լինի։ Այս ամենը մենք մեր պատմությունը գոնե կարանք իմանանք, Ամերիկայի պատմությունը չգիտենք, օքեյ, բայց մեր պատմությունը կարող ենք իմանալ գոնե։ Շնորհակալ եմ։ Ես պարոն Քաշնյան, Ալիք Սարյանը իմ անունը, Հայաստանից եմ, ներկայացնում եմ Pixlove Networks ընկերությունը, մենք ստարտափ ենք, սկսենք Հայաստանում, 20 հոկանոց թիմ ունենք, ստեղծենք մի պրոդուկտ, որը հաճախ այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգներում վաճառվում է և օգտագործվում է, և որոշ ընկերություններ դա դիտարկում են որպես ալտերնատիվ Cisco-ի կողմից արտադրված հայտնի պրոդուկտի հետ։ Վերջերս մտնենք Berkeley Skydeck Accelerator, որը մեզ օգնում է տանենք հաջորդ level։ Ես մի հարց ունեմ, մի բան, որ Հայաստան ուզում է, որ լավանար, ես ուզում եմ, որ դու դրա հարավ ուշադրություն եք դարձում, դա education-ն է, գիտեմ, որ կարևորում է, ուղղակի ուզում եք ասել, ինչ են արվում այդ ուզում ես։ Շնորհակալ եմ։ Իրական գիտեք մեր կրթական համակարգում շատ լուրջ պրոբլեմներ ունենք, շատ լուրջ, և այն ինչ որ արվում է, օրինակ նույն Սինոպսիս ընկերությունը կրթական ծրագրերը իրականացնում Հայաստանի Հանրապետությունում, կոնկրետ կադրեր է պատրաստում կրթական, բայց այսպիսի նախագծեր արվում են, Թումո կենտրոնը, Smart Center-ն, դրանք կրթության ոլորտի բան են, բայց ռազմավարական առումով, ինստիտուցիոնալ առումով մենք դեռ չենք լուծել մեր կրթության խնդիրը։ Ինստիտուցիոնալ առումով որն այն պատկերացման պետք կրթության խնդիրը լուծելու հարցը, որ մենք պետք է Հայաստանում բոլոր երեխաների համար նախակրթարանները դարձնենք հասանելի և մատչելի,
եւ մենք կրթության որակի վրա պետք է աշխատենք, բայց ես ձեզ մի բան ասեմ, մենք խնդիրներ ունենք։ Այսօր մեր դպրոցական համակարգում աշխատում է 38,000 ուսուցիչ։ Մեծ տարբեր հաշվարկներով այդ 38,000 ուսուցիչի մեջ 7-10,000 աստիկ ուղղակի ինքան հանրաժեշտ չի։ Եվ մենք ունենք հարյուրավոր դեպքեր, եւ մի հաստիկի վրա, մի դրույքի վրա ընդունված են 4 ուսուցիչ։ Մենք երկրում ուսուցիչ ունենք, չնայած ուսուցիչ աշխատավարձը հիմա այն բարձրացել է, պետք է լինի 150,000 դրամ գոնե։ Մենք երկրում ուսուցիչ ունենք, որ ստանում է ամիսը 25,000-30,000 դրամ աշխատավարձ։ Մեր առաջին ռեակցիան բնականաբար այն է, եւ ճիշտ է, որ այդ ուսուցիչը 30,000 դրամով ոնց է ապրելու, բայց ես ավելի շատ սկզբից հակառակը դնայի, 30,000 դրամ ստացող ուսուցիչը երեխային ինչ է տալիս։ Ինձ համար այս երկրորդ հարցը ավելի կարևոր է, չնայած առաջին հարցը ինչ է երկրորդ հարցը ավելի կարևոր, որովհետև ես գիտեմ, որ այդ վիճակը ոնց է ստեղծվել, որովհետև մեզ և ձեզ հայտնի պատգամավորները, տեկնածումները, իրենց նախընտրական շտաբի աշխատողի բարեկամին, եղբորը, կրոջը, կնոջը, դստերը, որդուն, ընդունել են աշխատանքի, ուղղակի ընդունել են աշխատանքի։ Մի ժամանակ բաներին ուսուցիչ ընդունելու համար Հայաստանի Հանրապետությունում կար շատ բան, նրան հիմնավորում։ Ասում են, դե գործի գոնե թովի դպրոցում, տրից դուրս գա, էլի գոնե ասեմ, ամբողջ ձոր բանը չնստի։ Եվ մենք, բայց սենց բաների մասին հասկանում ենք, ընդունված չի խոսել։ Ընդունված չի խոսել, ընդունված էլ չի եղել խոսել։ Բայց մենք պետք է խոսանք, պետք է այս խնդրը հասկանանք։ Ինչ է կատարվում մեր բուհական համակարգում։ Ինչքան, բայց օրինակ մեր բուհական հետաքրքիր բան կա, մեր բուհական համակարգում կան ֆակուլտետներ, որ շատ ուժեղ են մնացել, դա հետաքրքիր եւ պետք է ուսումնասիրվի։ Եվ կան ֆակուլտետներ, որոնք փլուզված վիճակում են, ուղղակի որևէ բանի վիճակի չէ, որևէ գիտելիք փոխանցելու վիճակի չէ։ Եվ մենք այս բազմաստիճան կրթական համակարգը պետք է մեր գիտությունների ակադեմիայի կարգավիճակը։ Ամենակարևոր խնդիրը, որ մենք բուհական համակարգում ունենք, ժամանակակից աշխարհում բուհական համակարգը հետազոտության հետ ուղիղ կապված է։ Մեր երկրում ուսանողը ընդունվում, ավարտում է մասնագիտություն ստանում, եւ այդ ողջ ընթացքում ինքը մի անգամ գոնե ֆիզիկապես տեսած չի լինում այն գործիքը, որով ինքը պետք է այդ աշխատանքը կատարի։ Ասենք օրինակ, ես հիմա չեմ ուզում կոնկրետ օրինակներ բերեմ, բայց այդ խնդիրը մենք ունենք։ Եվ մեր բուհական համակարգում մեծ խնդիրը բուհական համակարգի հետազոտական կրթությունը վերեն բուհել, այսինքն բուհական կրթությունը դարձնել հետազոտական կրթություն։ Եվ սրա համար մենք մտածում ենք կոնկրետ նախագծեր կան, որոնք շատ մեծ դիմադրության են արժանանալու, օրինակ գիտահետազոտական ինստիտուտները միացնելու համալսարանների հետ, համալսար բուհերի խոշորացման ծրագիրը, բուհերը միացնել իրար հետ։ Մենք հիմա ուրիշ խնդիր ենք լուծում, շատ պետական կառույցներ կան, օրինակ ՊՕԱԿ-ներ, լաբորատորիաներ ու եւ այլն, մենք պետական նախարարությունների կարգավիճակից հանում ենք, տանում ենք, դնում ենք բուհերում։ Ասում ենք, բուհերը թող այդ կարգավիճակը իրականացնեն, որպեսզի իրանք գործնական գիտելիքներ ձեռք բերեն։ Եվ այս ռազմավարությունը ստերության մշակման փուլում է եւ արդեն իսկ մշակված է, կարելի ասել, եւ մենք այս ճանապարհով գնալու ենք առաջ։ Բայց հիմնական կրթության խնդիրը պետք է լինի հետևյալը։ Տեսեք, այսօր բենի պարզ օրինակ, այսօր բուհը ավարտում է մասնագետը, եւ ինքը բուհի դիպլոմով չի կարողանում գնալ, օրինակ սինոպսիսում ընդունվել աշխատանքի։ Սինոպսիսն ասում է, արի ես քեզ համար, չգիտեմ, 6 ամիս դասընթաց կպատրաստեմ, որից հետո քեզ կընդունեմ աշխատանքի։ Մեր խնդիրն այն է, որ երբ որ դիպլոմավորված շրջանավարտը դուրս գա,
մեր աշխատաշուկային հետ ուրիշ պրոբլեմ կա։ Մեր աշխատաշուկան կոպիտ ասած այդ մասնագետը դիպլոմով արդեն կարողանա հենց հաջորդ օրը գնա ընդունվի աշխատանքի սինոպսիսի։ Մենք ուրիշ պրոբլեմ ունենք, մենք ամեն տարի ձևավորում ենք բուհական ընդունելության տեղեր։ Ասում ենք, այսքան մասնագիտություն է, այսքան տեղ տալիս ենք, այս մասնագիտությունը, այսքան այս մասնագիտությունը։ Անցած տարի մենք փորձեցինք հետաքրքրվել, թե ոնց է ձևավորվում այդ թիվը, ոնց ենք հասկանում, որ 5 տեղ պետք է տալ այս ֆակուլտետին, 10 տեղ այս ֆակուլտետին, բայց ոչ մի մեթոդաբանություն չկա։ Ոչ մի, ոչ մեկ չգիտի։ Ընկերքին հաղորդման մեջ որ ասում, այ դի ոչ մեկ չգիտի։ Ոչ մեկ չգիտի, թե մեր բուհական համակարգում այդ պատվերը ոնց է ձևավորվում, եւ պետք է նաեւ հաջորդ խնդիրը կապ աշխատաշուկայի հետ ստեղծեն, եւ կրթության նախարարությունը խոստացել է այս տարի չհասցրին, որ մյուս տարի մենք արդեն կոնկրետ մեթոդաբանությամբ դատանանք։ Thanks, Yevhen. Mr. Prime Minister, this one's in English. I don't speak Armenian, but I have a feeling that my question is not going to be as interesting as the one you had from back there. The lady. Yes. I believe that great nations are built on great schools and great universities, and certainly Armenia has a very good education system. I was wondering what your plans are to build the R&D ecosystem up to the next level in Armenia, and how you plan to support it. NVIDIA ընկերությունում մենք ագի երկար ժամանակ անցկացրին եւ քննարկող հարցերից մեկը հենց դա է, եւ մենք կարծես թե մի կոնկրետ նախապայմանավորվածություն ձեռք բերեցինք որ թեմայով աշխատենք, որ Հայաստանում մասնավորապես շատ նեգատիվ ազդեցություն է ունենում այսպես ասած սուպեր համակարգի գործունեությունը երկրում, եւ հիմա կարծես թե մենք գալիս ենք եզրակացության, որ Հայաստանի համար դա կարող է կարևոր ենթակառուցվածքային ներդրում լինել, եւ մենք կքննարկենք թե ինչպես դա անել։ Եվ իհարկե R&D գործունեությունը ենթադրվում է, ոչ թե ենթադրվում է, պետք է կոնկրետ ընկերություններ իրականացնեն։ Իմեն պատկերացման կառավարության խնդիրն է այնպես անել, որ ընկերություններին ձեռնտու լինել այդ գործունեությունը ծավալել հատկապես Հայաստանում, եւ իմ նշած երկու օրենսդրական փոփոխությունները հենց այդ նպատակն ունի։ Օրինակ մենք շատ քննադատում էին, ասում ենք, ուժ դա շատ կարևոր գաղափարական պահ է, ասում են սոցիալական անարտարություն է, ինչի՞ եք դու բարձր ստացող լինել եք նույն չափով եկամտային հարկարկում, ցածր ստացողին է։ Մենք ասում ենք, դա մեզ համար գաղափարական հարց է։ Այո, մենք մտածում ենք, որ այս պարագայում, ասում են, բանի մեծ օլիգարխներին ենք դրանով աջակցում, մենք ասում ենք, առաջին նախ երբեք Հայաստանում ոչ մեկ աշխատավարձով օլիգարխ չի դարձել, սկսենք դրանից։ Երկրորդը, այո, մենք ասում ենք, այս մարդը, եթե բարձր աշխատավարձ ստանում, նշանակում է ինքը գնացել է 5, 6, 7 երբեմն տարի չարչարվել, կրթություն է ստացել։ Եվ մենք, երբ որ ասում ենք, որ ուզում ենք մեր կրթությունը դառնա ազգային ապրելակեր, նաև այս քայլի միջոցով ենք ուզում քաջալերել քաղաքացուն, ասենք հարգելի քաղաքացի, քանի որ դու քո տարիները օգտագործել ես, չես գնացել, չգիտեմ, առավոտից իգյուն քեֆանելու կամ բիսետկում նարդի խաղալու եւ այլն, եւ չնայած դեմ չենք նարդի խաղալու, այլ ժամանակը ծախսել ես կրթության համար, պետությունը այս 13% կամ 8% կամ 5% վերադարձնում է քեզ, քեզ շնորհակալություն ասելով, որ դու ստացել ես այդ մակարդակի կրթություն, որովհետեւ դու այդ մակարդակի կրթություն ստանալով մեր կարծիքով ազգի եւ պետությանը շատ մեծ ծառայություն ես մատուցել, եւ կառավարությունը ուզում է վճարի եւ կամ այդ առավելությունը ծառայության իմաստը։ Սա է մեր պատկերացումը, այսինքն պետք է ճիշտ ֆոնդ ձևավորվի այդ R&D գործունեությունը Հայաստանում ծավալելու համար։ Եվ Հայաստանը այդ իմաստով, երբ որ ասում ենք Հայաստան ուզում ենք տաղանդավոր մարդկանց համար դրախտ դարձնել, մենք հենց սա նկատի ունենք, այնպիսի էկոսիստեմ կառուցել, որ տաղանդավոր մարդիկ լավ զգան Հայաստանում։ Նա, մենք իրենց օգնենք, որ ամեն մարդ ինքը իր տաղանդը հայտնաբերելու
անհրաժեշտությունը նախ դիտակցի, որտեղ ամեն մարդ, ես մենք հավատում ենք, որ բոլոր մարդիկ առանց բացառության բոլորը տաղանդավոր են, անտաղանդ մարդ գոյություն չունի, այլ բան որ մեկը տաղանդավոր է մաթեմատիկայի մեջ, մյուսը գրականության, երրորդը սպորտի, չորրորդը մի ուրիշ բանի մեջ, մեր կրթական համակարգը պետք է մարդուն օգնի, որ ինքը իր տաղանդը հայտնաբերի, եւ երկրորդը զարգացնի, եւ երրորդը դա վերածի կոնկրետ հմտության, որը իրեն տվերի եկամուտ։ Եվ այս է այն ֆոնը, որտեղ մենք պատկերացնում ենք, որ R&D գործունեությունը պետք է Հայաստանում լինի գրավիչ։ Շատ շնորհակալ եմ ասում։ Անահիտ։ Thank you։ Անահիտ Շահապետ, ինչ է հիմա։ Շնորհակալություն։ Անահիտ Երեմյան, ֆիզիկոս Ստենֆորդ համալսարանում։ Նախ եւ առաջ ուզում եմ ձեզ եւ բոլորիս շնորհավորել Հայաստանի 28 ամյա անկախության վերաբերյալ։ Ես համագործում եմ Հայաստանում եզերական ճառագայթների խմբի հետ, որը ֆիզիկա ինստիտուտի մասնիկ է, արված լեռան վրա ունեն գործիքներ եւ աշխարհով ճանաչված գիտական տեղ է Հայաստանում, բայց աշխարհով ճանաչված հենց շաբաթ ամբողջ տարբեր երկրներից հավաքվում են այնտեղ կոնֆերանսի համար։ Ուզում եի հասկանալ, թե ձեր լիստը, որը նրեք ազմել եք, education, startups and so on, գիտությունը ինչպես եք տեսնում գիտությունը Հայաստանում, որ աջակցի այս գործերի մեջ։ Գիտության գործնական նշանակությունը պետք է արձանագրվի։ Եվ երբ որ ես խոսում էի այդ գիտահետազոտական ինստիտուտների բուհերը միացնելու, նույն ոչ թե միացնելու, այլ նրանց աշխատանքը համակերպելու մասին, ես դա նկատի ունեի։ Եվ երկրորդը, Հայաստանի գիտության զարգացման համար շատ կարևոր է, որ Հայաստանի տնտեսությունը գիտությանը խնդիրներ առաջադրի։ Հիմա օրինակ ասենք, ճիշտ է, երի եկեք վերադառնալով այդ ամուսարի հարցին։ Շատ կարևոր հարց է, որ ասենք տնտեսությունը գիտության առաջադրի խնդիրներ։ Եվ օրինակ ես ձեզ մի այսպիսի բան ասեմ, ես որ գնացի Գորհայք գյուղը Սյունիքի մազում, շատ բարձր գյուղը։ Եվ այդ գյուղում կար մի քիմիկոս, Եվ այդ մի քիմիկոսը աշխատում էր այդ գյուղում, որովհետև այնտեղ լաբորատորիա է ստեղծված Լիդիան ընկերության կողմից, որտեղ փորձարկում է պասիվ մաքրման կայանը։ Ես ինչ նկատի ունեմ, տեսեք, երբ որ Հայաստանում կա քիմիկոսի պահանջարկ, թե չկա, պարտադիր չի Լիդիանը լինի ամուսարը և այլը, էական չի, եկեք ջնջենք դա և մոռանանք, բայց խնդիրը տվյալն է, գիտություն, Հայաստանի տնտեսությունը, գիտությանը գործնական խնդիր առաջադրում է, թե չէ, դա պահանջված է, թե չէ։ Եթե մենք կառուցենք այնպիսի տնտեսություն, որտեղ գիտության, որը հարցեր ունենա գիտությանը, մենք գիտություն կունենանք։ Եթե մենք չունենանք դա, մեր մոտ կդրեք նույնիսկ բարձրագույն կրթությունը կդառնա անիմաստ։ Որտեղ եթե մենք մարդուն տալիս ենք բավարար մանկարտակի բարձրագույն կրթություն, բայց չեն կապահովում, որ այդ կրթությունը ստանալով նա աշխատի Հայաստանում, ինչ անելու, արտաբախտելու է։ Եվ ստացվելու է, որ կրթությունը, որի մասին այդ խոսում ենք, ընդամենը Հայաստանում արտագաղթի նպաստելու գործոնը, գիտությունը, Հայաստան, ինչ եք դուք այսօր էստեղ և ոչ Երևանում, մի բաց պատճառով, որ չեք գտել Հայաստանում ձեր գիտելիքները իրացնելու։ Ես շատ փոքր եմ եկել, կներեք, ես շատ փոքր եմ եկել, ամեն տարի գնում եմ Հայաստան, մի 4 անգամ։ Հա, բայց բազմաթիվ այդպիսի մարդիկ կան, հիմա միջալերոս այդ մարդկանց հետ հիմա մենք շատերի հետ բանակցում ենք, որպեսզի իրանք վերադառնան և Հայաստանի բուհական համակարգերում զբաղեցնեն, երկառավարությունում պատասխանատու պաշտոններ զբաղեցնեն, գիտնականներ, որոնք արտագաղթել են։
բայց գիտությունը երկրում զարգանում է, երկրում այն երկրում, որտեղ կա տնտեսություն, որը գիտությանը հարց է տալիս, ասում է գիտություն ջան, այս խնդիրը ես ոնց լուծեմ, եւ գիտությունը գնում է մտածում է այս խնդիրը լուծի սեն, պետք է տնտեսությունը հարց տալի, գիտություն ջան, ես ուզում եմ համոզքի ունենամ, համ ուզում եմ մարդկանց առողջությանը վնաս չտամ, համ ուզում եմ բնությանը վնաս չտամ, եւ այլն եւ այլն, ոնց լուծեմ այս խնդիրը, պետք է գիտությունը դնա ես եւ ես հարցին պատասխանի, ես այդ ընկերությունը որ տեսա ինչով են զբաղված, ես իհարկե շատ տպավորվեցի, բայց շատ ախում դուս եկա այդ բան ընկերությունից, ինչ էր անում, շատ ախում դուս եկա այդտեղից. Ոտեմ երբ որ նայում եմ մեր դիսկուրսը, մենք ինչ ենք քննարկում եւ ինչ ա տեղի ունենում աշխարհում, դա շատ ծանր բան ա, մանավանդ ինձ համար այսօրվա կարգավիճակում, եվ մենք ինչ ենք ընդհանրապես քննարկում, մենք պետք ա, եթե ուզում ենք գիտություն ունենանք, մենք պետք ա ունենանք քննդրություն, որը հարց, մենք պետք ա բարդ խնդիրներ լուծելու առաջադրանք դնենք ինքներս մեզ մեր առաջ, իսկ այսօրվա մեզ շատ դեպքերում հանրային դիսկուրսը, էլի ասում եմ ես բան չունեմ, ասել եմ դիրքորոշումը, բայց երբ որ ասում ենք այ կամ պտի էսը լինի, կամ պտի հանքը լինի, կամ պտի կյանքը լինի, սա պրիմիտիվ բան ա, մոտեցում է, շատ բան մենք չենք ուզում բարդ խնդիրներ լուծենք, մենք ուզում ենք շատ բարդ խնդիրներ լուծենք, դա շարքումա, որ մենք ուզում ենք, որ մեր երկրում գիտություն չլինի, որովհետև եթե մենք ուզում ենք բարձ խնդիրներ լուծենք, մեզ գիտություն պետք չի, մենք պետք ա բարձ խնդիր դնենք մեր առաջ, որ ասենք գիտություն, բանը Քենեդին ինչ ա, Քենեդին հայտարարեց, որ մենք թռնում ենք, պիտի թռնենք լուսին, ասենք մենք դա պիտի անենք ոչ թե նրա համար, որ դա հեշտ ա, այլ պիտի անենք նրա համար, որ դա դժվար ա, ու այդ պահից ինչ տեղի ունեցավ, 400,000 մարդ Ամերիկայի 400,000 գիտնական Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Քենեդի միջև թռնելու Ապոլոն 11, միջև 11-ի բանը, թռիչքը, Ամերիկայի Միացյալ Նահանգները ընթացքում 400,000 գիտնական աշխատել այդ պրոյեկտի վրա, որովհետև դա մի պրոյեկտ էր, որը դժվար էր, ոչ թե հեշտ էր, եթե դա լիներ հեշտ պրոյեկտ, 3 գիտնական կաշխատեր, իսկ եմ մնացածը կգային Սիլիկոն Վելիում ոչ կար պահելու։ Եվ մենք շատ-շատ հարցուներ ունի, բայց մենք ժամանակով սահմանափակենք, բայց մենք համը եվս ունի այսօր փակել մեզ առաջ, Ինգա մինի հայտարարել, և անորգանցիք, հա, Ինգա ուզես հայտարարել, ինչ ունիք ուղերնս, Ինգա Վարդանյանը հայտեք նախարարության մոգտական նախարարին օգտական։ Բարձր տեխնոլոգիական հարցաբերության նախարարությունը նախաձեռնել է մի նոր ծրագիր, ինչպես պարոն Աշակյանը նշեց, որը կոչվում է վիրտուալ բամուրջ։ Նպատակ ունի ամբողջ աշխարհի տեղեկատվական տեխնոլոգիաները միավորել Հայաստանում։ Եվ այս ծրագրի իրականացման նպատակով այժմ ստորագրվել է հուշարձանի բարձր տեխնոլոգիական հարցաբերության նախարարության և Հայկական բարեկորցական ընդհանուր միության միջև ծրագրի մեկնարկը տալու համար։ Ուրեմն հարակովիդի դոկմենտ նսորատ է, համացայնը կիրմը, բարոն նախարարի։ Մի չէ չէ տարը։ Վերջին է։ Kein. Thank you.
Հարգելի ներկաներ, շնորհակալ եմ։ Սա հենց այս ընթացքում մեր ստորագրած երրորդ փաստաթուղթն է, եւս մեկ փաստաթուղթ կստորագրենք, անունը եւ հանգամանքները կասենք այն ժամանակ, երբ որ կստորագրենք։ Սիրելի բարեկամներ, սիրելի հայրենակիցներ, շատ ուրախ եմ այսօրվա հանդիպման եւ քննարկ։ Շնորհակալ եմ ձեր բոլոր հարցերի համար, իրականում բոլոր հարցերը կարեւոր էին։ Եվ ես կարծում եմ, որ այս կարգի շփումները եւ հանդիպումները շատ կարեւոր են։ Ընդհանուր առմամբ, ամփոփելով իմ վերջին խոսքը, ուզում եմ ասել հետեւյալը. Երեկ էլ ես որ ելույթ եմ ունենում, ես վերջում ավարտեցի ելույթը նրանով, որ մենք պետք է վերականգնենք մեր երբեմնի, մեր ազգի, մեր ժողովրդի երբեմնի մեծությունը։ Եվ այդ գաղափարը այսօր այս քննարկման արդյունքում նոր զարգացում ստացավ, եւ այդ զարգացումը կարող ենք ձևակերպել հետեւյալ կերպ։ Եթե մենք ուզում ենք իսկապես լուրջ փոփոխություններ իրականացնել մեր ճակատագրի մեջ, ընդհանրապես մեր ժողովրդի պատմական ճակատագրի մեջ, մենք պետք է խուսափենք ինքներս մեր առաջ հեշտ խնդիրներ դնելու։ Մենք մեր առաջ պետք է դնենք շատ դժվար խնդիրներ, որոնք առաջին հայացքից թվում են ընդհանրապես անլուծելի, եւ մենք հետեւական գնանք այդ խնդիրների լուծման հետևից, աշխատենք այդ խնդիրների լուծմանը, մեր մեջ կամք եւ գիտելիք դասիրակենք այդ անլուծելի թվացող խնդիրները լուծելու համար։ Ի վերջո սա է առաջընթացի ճանապարհը, եւ ինչու եմ անհնարինը հնարավոր դարձնելու մասին խոսում, որովհետեւ մենք դա ըստ էության անցյալ տարի արել ենք։ Երբ որ մենք անցյալ տարվա մեկնարկին խոսում էինք Հայաստանում քաղաքական փոփոխությունների մասին, Հայաստանի բնակչության մոտավորապես 95%-ը դա համարում էր անհնար, բայց դա, ինչ որ իրենք համարում էին անհնար, դարձավ հնարավոր այն պահին, երբ որ այդ նույն 95%-ը հավատաց, որ այդ փոփոխությունը հնարավոր է։ Եվ ամենակարևորը, բոլոր դեպքերում մենք պարտավոր ենք մեր հավաքական ուժին, մեր անհատական ուժին եւ մեր ազգային ուժին հավատալ, եւ սա է այս այցի ամենակարևոր ուղերձը։ Ես ձեզ հավատում եմ, ես հավատում եմ մեր ժողովրդին, մեր քաղաքացուն, մեր երկրին, մեր հայրենիքին եւ նրա ապագային։ Եվ դա է պատճառը, որ ես այսօր եւ ընդհանրապես դա է պատճառը, որ ես հնարավոր եմ համարում լինել Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Եվ որ պահին ես ձեզ, մեր ժողովրդի, նրա կենսունակությանը, նրա տաղանդին չհավատամ, անիմաստ կլինի ընդհանրապես այս կարգավիճակում մնալ։ Եվ ես այս կարգավիճակում ամուր եմ զգում առաջին հերթին ձեր նկատմամբ ունեցած իմ հավատով, եւ շնորհակալ եմ ձեզ, որ դուք այդ հավատը ներշնչում եք ինձ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։